Ձուկա, ձուկա, ձուկելկա Սևանի իշխանա, նեղացած տաստա լոբիկ, եթերում է իհարկե ձկան օրը։ Մեր գլխավոր գործընկերն է Pepo Fish House Սարյան 25, հիանալի ապխտած ֆիլեներ, ապխտած երկու եղանակով սառը եւ տաք, եւ իհարկե ֆիլեն լինում է այսպես եւ այսպես, այսինքն կտրտված եւ ոչ կտրտված։ Սարյան 25 Pepo Fish House, գնացեք եւ գնենք։ Եթերում է ձկան օրը եւ մեր գլխավոր գործընկերն է Pepo Fish House Սարյան 25, իսկ եթե ունենք գլխավոր գործընկեր, ուրեմն ունենք նաեւ գլխավոր միակ եւ անկրկնելի հյուր։ Այսօրվա միակ անկրկնելի գլխավոր գեղեցիկ, ինչ շատ հարազատ եւ ձեզ էլ շատ հարազատ հյուր, Հրաչուհի Ութմազյան, բարև։ Բարև, ինչքան լավ բան ասացիր։ Բա դես սպարապել եմ հասել եմ բիբլիոթեկա։ Հա, ինձ թվում է քեզ պետք էլ չի գնալ, այդ գրադարանը քեզ մոտ ուղեղում է։ Այս վերջերս հասկանում եմ, որ ինչքան, ինչպես Սոկրատը մի անգամ գնաց Սարյան 25, դամ ինչը տեսավ, ասաց ինչքան շատ բան տեսնում, այդքան հասկանում եմ, որ ոչինչ չեմ տեսել։ Մալ ես եմ, համաձայն եմ Սոկրատին։ Ոնց ես։ Լավ եմ, շատ լավ եմ։ Ուրեմն այն մարդը, որ կանգնած է այս պահին ինձանից ձախ, ունիկալ մարդ է, քանի որ նա Ա. դերասանուհի, Բ. տարերը վերջանալու են սա։ Հաղորդավարուհի, ռուսերեն Այբուբենով, թե հայերեն Այբուբենով անենք։ Հայերեն գնանք։ Անգնացիք։ ԱԲԳ, Դ, չէ՞։ ԱԲԳ։ Գ, Գ, Գ գոր։ Գ, ուրեմն նա ունիկալ դեմք է, որովհետև աշխարհում կա նրա նման եւս ընդամենը 64 հոգի, այսինքն նա գլխավոր խմբագիր է, մի հրաշալի ամսագրի, որի վրա աղոթում են աշխարհի գրեթե 64 երկրում, հա։ Այո։ Այո, կոսմոյի գլխավոր խմբագիր, հրաշալի դուստր, հրաշալի ընկեր, տարեր արդեն վերջանում։ Դերասանու ասել էի, հաղորդավարու ասել էի, ասմունքող, ասմունքող մեծատառով, որովհետև հիմա շատ ու շատ ասմունքողներ կա, որ երկու հատ ոտանավոր են սրում, մնացում են ասմունքողին, համերգներ են տալի բանեն անում։ Եվ այդ ամեն ինչը այս փոքրիկ մարմնում։ Բրավո, ես բարձրացնում եմ ասելու։ Պարզապես, ո՞նց ես հասցնում այդ ամեն ինչը։ Ինձ թվում է, եթե ես շատ բան չունենամ անելու, ես ոչինչ չեմ հասցնի։ Այդպես եմ սովորել։ Փոքրուց։ Հենց ծնվելուց փոքրուց։ Միշտ ինքս շատ զբաղված եմ պահել, այսինքն ես այցելել եմ երաժշտական դպրոց, նվագել եմ ջութակ։ Հա, այդ մոռացել եք։ Հա։ Իդեպ նաև Վանեսա Մեյի նման կարող եք ասեմ, որ ինչ ստացվեց։ Ես 9 տարի նվագեցի, հետո ջութակս փակեցի, հետո վերջերս ստացա առաջարկ նկարահանվելու մի ֆիլմում, որտեղ պիտի խաղայի հենց ջութակահարուհու, առաջին ջութակահարուհու դեր։ Էնպես որ բացեցի, սկսեցի էլի պարապել եւ լավ, չմոռանաք ինչի համար ենք հավաքվելու, ինչ ենք պատրաստելու եւ ընթացքում զրուցել։ Պատրաստելու ենք այսօր մեքսիկական կոտլետ, մեքսիկական ձևով կոտլետ, բայց ձկով։ Ձկան կոտլետ։ Հուսամ որ պիտի համով լինի։ Ինչ է մեզ պետք, ինձ ասա։ Մեզ պետք է ուրեմն ձուկ աղացած։ Այո, աղացած ձուկ։ Այստեղ ունենք շաքարավազ ձեր տապակելու համար, կոտլետը տապակելու համար արդեն չորացված հաց, սև պղպեղ, կարմիր պղպեղ, դարչին, աղ, հաց, որպեսզի ավելացնենք այդտեղ կիտրոն։ Կիտրոն, կանաչի երևի թե։ Ահա, թթվասեր եթե կա, օգնեմ քեզ։ Թթվասեր եթե կա։ Դուր։ Սոբրնի, սող սրտոր ձու։ Սող սրտոր ձու եւ մեքսիկայից ուղարկված։ Նաեւ թթուվարունգ։ Թթուվարունգ։ Մեքսիկական հավի, մեքսիկական ձու։ Ամեն ինչ ունենք, չէ՞։ Ես ազատվում եմ իմ այս պարագաներից։ Որդ է սկսեցիր սիրել մեքսիկական խոհանոցը։ Տեղանքն ես ուզում, թե որ պահից։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ որ դա շատ ու շատ այնտեղ շատ սիրված է, հիմա վերջերս էստեղ են մի տեսակ սովորական է դարձել, սկսել են ճանաչել, նոր մեքսիկական ռեստորաններ են բացում եւ այլն։ Լավ է, որ
սկսել ենք նաև մեր ուտեսներից բացի ու այլ Եթե ուզում եք որ մեր երկիր այցելի Սալմահայկը, ուրեմն փորձեք ինչ-որ մեքսիկական բաներ անել եւ նա անպայման կգա ոչ թե մենակ, այլ նաև կբերի հետ ռոդիգոսին։ Այս ձեր խոհանոցը շատ եմ սիրում։ Մի տեսակ իմ չափսերով եք սարքել։ Ամեն հատուկ որ հասկացան ենք, որ ասենք հյուրերից մեկը ալնել է Հրաչուհի Մազյան, մի անգամից չափուցինք, բան ինչ ես ուզում։ Ուզում եմ մի փոքր տաք ջուր, որպեսզի հացը մեջը թրջենք։ Հացը մեջը թրջենք։ Բայց շատ քիչ։ Կասես ստոպ։ Ահա։ Վերջ։ Ահա։ Ես ուզում եմ զգուշացնել, որ ես կոտլետ սարքում եմ առաջին անգամ։ Պաստորեն, սա սենսացիա եւ պրեմիերա է։ Այո, այնպես չի որ խոհանոցում եմ առաջին անգամ։ Այն ամեն ինչ որ ես պատմեցի Հրաչուհի Մազյանի մասին, ինձ թվում է բոլորը դեզանց գիտեք, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, բայց դեզանց շատ ու շատ քիչերը գիտեն, որ Հրաչուհի Մազյանը բաց է այն ամենից, որ անում է նաեւ շատ ակտիվ փորձում է պաշտպանել կանանց իրավունքները մեր երկրում եւ ընդհանրապես օգնել կանանց։ Հիմա ես ուզում եմ քեզ հարց տամ, իսկ տղամարդկանց իրավունքով է մեր երկրում պաշտպանելու։ Կանայք Ա, որոնց որ արդեն մենք իհարկե հասկացա։ Եթե քինը իրեն պաշտ, նայ, ես ինչ անեմ, ասա որ ես եմ, սոխ կտրատեմ։ Սխտորին դու, սխտորը, հա, սխտորը։ Ամենալավ գործը դա։ Չեմ ուզում քեզ լաց։ Հասկացա։ Տակ։ Նայտես։ Քինը միշտ իրեն պաշտպանված է զգում տղամարդու կողքին, չէ՞։ Բայց երբ որ գալիս է տեղ, եւ դա կարծում եմ քո ժամանակ։ Սխտորա մեզ պետք։ Մեկ փճախ։ Մեկ։ Երբ որ հանկարծ գալիս է պահը, երբ որ տղամարդը հենց սկսում կնոջը նեղացնել, այ այդտեղ արդեն լավ բան չի ստացվում։ Իսկ որ այդ մարդիկ տղամարդու իրավունք չունեն։ Այ ապրես, հիմա ես հենց պաշտպանում եմ այդ կանանց եւ նաեւ առհասարակ ամբողջ աշխարհում էլ թվում է, չէ՞, որ միայն մեր երկրում կարող է դա այդպես լինել, բայց մնացած երկրներում, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում պայքարում են միևնույն աշխատավարձի համար, օրինակ։ Որովհետև տղամարդիկ նույն պաշտոնի վրա։ Պարզապես միջև 50-ական թվականների վերջը Ամերիկայի Միացյալ Նահանգներում կանայք եւ տղամարդիկ նույն աշխատանքի համար եւ նույն ժամի համար ստանում էին շատ տարբեր։ Շատ տարբեր։ Միջև հիմա տղամարդը ստանում է 1 դոլար համեմատության համար, կինը 80 ցենտ։ Ամերիկա։ Ինչու՞։ Ամերիկա։ Իսկ Հայաստանում։ Իսկ Հայաստանում չեն, կա դիսկրիմինացիա, կարծում եմ։ Ո՞նց են կտրատում։ Գիտես ինչ։ Դրա կեսն է մեզ, պետք շատ մանր, շատ մանր։ Ես ուզում եմ այս ապսեի մեջ այս ամեն ինչը անել, որ մեր թավան չկեղտոտվի։ Կինը պետք է սկսում մի քիչ աշխատի իր կրթության վրա, իր կարիերայի, որից հետո նոր ստեղծի ընտանիք եւ ինչ որ տարիքային սահմանափակում կա, օրինակ պետք է ամուսնանալ 18-ից 21 տարեկան։ Դե դա էլ է շատ ինդիվիդուալ, բայց եթե մենք նայում ենք ընդհանուր առմամբ, հա, պատկերին, ես եկել եմ նրան, որ իհարկե բացառություններ լինում են, բայց ցանկալի է որպեսզի ամուսնությունը լինի ուշ։ Հիմա տեսնում ենք։ Կոնե 25-ից հետո։ Օֆիցիալ հայտարարում եմ մարդ, որը որ կյանքից գիտի մի քիչ ավելի, քան շատ շատերը, որ 25 տարեկան միջև աղջիկը տանը մնացած չի համարվում։ Հիմա ես տանը մնացած եմ համարվում, չէ, ես չնայած Ավետ Բարսեղյանը վերջերս մի հատ լավ եզրույթ է գտել կայացած տանը մնացածները, բայց ամեն բան ինքն էլ այդպեսին, հա։ Հուսամ որ չէ, բայց ուզում եմ ասեմ, որ կարծում եմ, որ այս ձեր սոխը ինձ լավ ներչլացացրեց ինձ։ Հատուկ սոխ հատած։ Ա, ինձ էլ է։ Չլացացնում։ Այո։ Պարապած է։ Մաքսիմալ ուզում եմ մանր լինի մեր սոխը։ Ու ուզում եք չէ ես մանրացնում։ Չէ։ Так։ Եվ այսինքն միջև 25 տարեկանը կինը պետք է ինչո՞ւ զբաղվի։ Ուսում, կրթություն։ Ուսում, կրթություն, աշխարտեսնի, մանգա, բայլի կյանքը։ Թե չէ գնում են ամուսնանում են միանգամից, հետո ուզում են ունենալ այն ինչ։ Բայց չի, իսկ հավանաբար չես իմ հետ, որ կարելի ամուսնանալ, հետո շարունակել ուսում ստանալ, աշխարհ տեսնել։ Դե եթե կունենան այդքան ժամանակ եւ եթե ամուսինը այդքան սխտորն էլ միանգամից ունի։ Չի, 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 սխտորը միանգամից չենք դնում, որովհետեւ կայրվի։ Երևի թե վերևից փորձենք, հա։ Լավ, կինը, իսկ ինչ նշանակում պետք է կրթվի կինը։ Դա ի՞նչ է նշանակում։ Ուսում ստանա, լեզուներ սովորի, մի քիչ աշխատի, թե չգիտես, նաև պատմություններ են լինում, երբ կինը սկսում է, օրինակ, ամուսնանում է, բայց հետո դու կհետևես։ Հա։ Դու ինձ լա, ես կլնեմ սոխի գլխավորը։ Բայց հետո ստացվում է այնպես, որ
որոշ ժամանակ տատիկս եմ հիշում, գիտես, կներես, որ սոխարացի հոտը միշտ տատիկս եմ հիշում։ Իսկ ես յուրաքանչյուր մարդու մոտ է դա։ Յուրաքանչյուր նորմալ մարդու մոտ։ Եվ ասենք բաժանվում են, Աստված մի արած, թե ստացվել է այդպես, բաժանվում են, կինը կրթություն չստացած կամ ստացած արդեն գնում է աշխատանք մանգալու, բնականաբար հարցնում են, իսկ աշխատանքային պրակտիկա ունեք, թե չէ, ինձ հետ եղել է, այո, և բնականաբար, եթե այդ պրակտիկան չի լինում, արդեն լավ չի։ Այսինքն ձեզ ապահովելու համար ապահովագրելու, այո, այո, ամեն ինչ ապահովագրելու, որովհետև երբեք չգիտես հետդ ինչ կլինի։ Ես ավելացրեցի, ներիշ ավելացնում եմ այստեղ կարմիր պղպեղ, մի քիչ շատ եմ ավելացնում, որովհետև մեքսիկական է, այո, որ կծու լինի, ավելացնում եմ այստեղ նաև մի պտղունց դարչին, կարող եք նաև ցանկության աղացած մեխակ ավելացնել։ Եթե դարչ կարծես, այո, նաև քիմիոն կարող եք ավելացնել, եթե ցանկանում եք, եթե սիրում եք այդ համունքների համերի, ավելացնում ենք, ահ, Հաչուկ, իսկ լավ, հետ որ ասում ենք մենք հիմատես, իմա շատ մարդիկ կարող ասխալ հասկանան, բայց ես կարող եմ սեպական օրինակը բերել, որ... Ես ձերքով եմ անելուների ես տեղանք։ Երդ իսկական, ինսկական մեկսիկացնում կոտլետները միայն ձերքով են Իրականում, ես որ նայում եմ շուրջը, հասկանում եմ, որ ամուսնացածների 50%-ից շատ ավելիները բաժանված են։ Ապրես, կամ երջանիք չեն։ Կամ երջանիք չեն, ամուսնության մեջ չեն բաժանվում, որովհետև կան հարևաններ, հորքուններ, մորքուններ։ Իսկ ու՞մ է պետք։ Վաղ այդ հարևանները մոռանալու են իրենց մասին։ Այսինքն մի տարի մաքսիմում կխոսեն կամ ավելի քիչ, հետո կգտնեն ավելի հետաքրքիր պատմություն ձեզանից և կանցնեն մյուսներին։ Լավ, մենք կարող ենք դանյացիների նման դրան վերաբերվենք։ Մենք մեր նման պիտի դա դրան վերաբերվենք։ Ուզում ասեմ, չէ, մենք չէ, որ մենք սովորաբար ասում ենք, դե ոնց կլինի, ամոթ է, ինչ է, դե նամոս։ Ախր ինչն է ամոթ, ինչն է ավելի լավ, ամոթ է ապրել չսիրված մարդու կողքին, ամոթ է երջանիկ չլինել, այ դա է ամոթ, մնացած ոչինչ ամոթ չի։ Լավ, համաձայն եմ քո հետ, Լիովին, չնայած իմ ձենը տակ տեղից է դուրս գալի, ես երջանիկ եմ ամուսնանքի կանքում։ Բայց դու ճիշտ ես կայացրել քո որոշումը։ Այո, բայց դա միշտ չի ստացվում մի անգամից, ուզում ասում։ Դե հա։ Այո։ Պիտի երևի երբեմն լինում որ երկար պիտի մանկաս, հայրս երկար է մանեկել օրինակ։ Այսինքն կա ինչ-որ։ Այսինքն այլ էր կայացած տանը մնացած։ Ինքն էլ է։ Ուշ է ամուսնացել։ Այո, ամուսնացել է 37 տարեկանում։ Բայց շատ երջանիկ է։ Այո, Փառք Աստծո, շատ երջանիկ է։ Տեսնում եք, կան վառ օրինակներ։ Տղամարդը իսկ տղամարդում ու՞ Հայաստանում ինչքանից է սկսում այդ տան մնացածի։ Ճիղա, տղամարդը կարծես երբեք տանը չի մնում։ Միշտ կանայք են տանը մնում, այդտես եւս մեկ դիսկրիմինացիա։ Հայկական։ Եհա, եւ ոչ միայն, ասեմ քեզ։ Վրացական նաեւ։ Նաև ամերիկյան, գիտես։ Անտեղ էլ են։ Բայց իհարկե։ Անտեղի հայրը թե ընդ մեքսիկացին։ Չէ, ընդտեղի այն ազգ չկա ընդտեղի, իհարկե, հիմա կդժվարանամ ես էլ ասել, բայց այդ ասիկին իրանց իրանց մենտալիտետով կա այդպիսի բան։ Իհարկե կա։ Իսկ թե սա կարող ենք մի քիչ մանրացնել։ Սա։ Հետո այսպես գիտես դա։ Այո, հասկաց։ Լավ, ուզում մի շատ խելացի հարց տամ։ Այդ որ առավոտը օրնակ զարթում ես, սկսում ես կանաց հարցերով զբաղվել, հետո գնում ես Կոսմո, ոնդեղ, ժողով եւ այլն։ Քո հարցերով եթե զբաղվում եւ զբաղում ես արդյոք թե ոչ։ Հիմա նայ, դա էլ շատ հետաքրքիր եզրույթ է, որ ասում են զբաղվիր այդ հարցով։ Թե չէ կնես կոշկակար առանց կոշիկ։ Հա, այ հիմա մոտավորապես ինձ մոտ էլ այդպես փնտրվում է։ Так։ Բայց ասեմ ավելին, ինձ թվում է իսկ ոնց է փնտրվում, լավ, ուզում ինչ որ ակտիվ մի, այն որ ասում են, ակտիվ մի պոյս։ Մի անգամ ինձ ասեցին այդպես հերթական անգամ զբաղվիր այդ հարցով։ Հա, ինչա նշանակում, եթե բագրական նամակ գրեցի, ինչա նստեցի ներքևի սրճարանում, ասում են, ինչ ես անում, ասում են, զբաղվում եմ անձնական։ Զբաղվում եմ հարցով։ Դա իհարկե աբսուրդ է, ոչ մի ձևով նման։ Իսկ ես համոզված եմ, որ կարող դու ղեկին լինես, օրինակ ակդ միտեղ ինչ որ խնդիր լինի։ Դու երբեք չգիտես, թե որտեղ կհանդիպես նրան։ Ահա։ Ես դրան հավատում եմ։ Այսինքն հատուկ զբաղվել պետք չի, դա կլինի կա։ Այո, ճիշտ ժամանակին։ Ճիշտ ժամանակին կլինի։ Հույսը չես կորցնում։ Երբեք։ Երբեք։ Լավ, հակառակը կարծում եմ, որ իսկ ինչպեսին նա պիտի լինի, կա ինչ որ բաներ, որոնք որ օրինակ ըստ քեզ դու այսքան տարի ինչ ճանաչում ես, ինչպեսին պիտի լինի նա։ Հասակը կապ չունի։ Իհարկե կապ չունի։ Խելացի պիտի լինի անպայման։ Շնորհակալություն։ Պետք է ընդունի քեզ այնպես, ինչպեսին դու կաս։ Պետք է հասկանա, որ դու ունես քո սեփական տարածքը եւ ազատության չափանիշները։ Պետք է հասկանա, որ դու շատ զբաղված ես
Եվ պետք է հասկանա, որ դու այդպիսին ես եւ քեզ փոխել արդեն հնարավոր չի։ Չաչավ, եւ պիտի ինձ սիրի շատ, ես էլ իրեն պիտի սիրեմ։ Դու ինչ լավ ընկեր ես, դու բոլոր իմ հարցերին պատասխանեցիր։ Եթե դուք այդպիսին եք, եթե դուք այդպիսին եք, զանգահարեք։ Գնացեք վաղը Սարյան 25, քանիսին ասեմ, ասա։ Հետո ժամը կորոշենք ես ու դու։ Հա, ո՞ ձեր օֆիսին է մոտիկ է Սարյան 25, ես ցտում եմ, որ շատ հեռու չի։ Սա այսքան հերիք է սոուսի համար։ Այո, կարծում եմ, ես հիմա այստեղ ավելացնում եմ արդեն սոխը։ Արդեն ինք իրանով շատ համեր է ստացվում։ Տեսքն է համենայն դեպս մեքսիկացիները գիտեն, թե ինչ է պետք պսից եւ ձկից պատրաստել։ Իհարկե մեր սոխեն ծուամ մի քիչ շատ։ Լավ, մի հատ էլ ուրիշ հարց եմ քեզ ուզում տամ։ Կարևոր է օրինակ քո համար, որ նա լինի հայ։ Այո։ Ես սիրում եմ հայ տղամարդկանց, թասիբով։ Այն բոլոր դիսկրիմինացիոնը բահերը մեջը։ Չէ, իհարկե։ Ուզում ասեմ, հայ տղամարդ ինչ անշանակում է։ Հա, այդպեսի հասկացողություն։ Երկու բառ պիտի օգտագործեմ, որը շատ ժողովրդական է, բայց պիտի, ասում են թասիբով ու ջոմարդ։ Ջոմարդի չհասկացա, թասիբով։ Բայց դա կարծեմ թուրքերեն բառ է, ոչ թե հայերեն, չէ, խոսակցական են օգտագործում, որ այսպես ձեռքը բաց շա։ Ահա, всё, հասկացա, շռայլ լինի։ Շռայլ ճիշտ եմ ասում, թե բառը։ Так, ինչ ենք անում։ Հիմա պիտի կոտլետները սարքենք հայերի հայ ժողովուրդ, ես սա անում եմ առաջին անգամ։ Դավաճուն ենք նանում, որ պիտի դուանես կոտլետները։ Սա պիտի լցնենք էստեղ։ Խալը պետք է։ Կարծես տղամարդու իդեալական պատկերը մոտավորապես պատկերացրեցինք։ Լավ, իսկ կարևոր է քո համար, որ նա ունենա աշխատանք, լավ արծաթրվի։ Տղամարդը պիտի կայացած լինի, բնականաբար։ Մեքենա, չգիտեմ, ամառանոց, միջերկրական ծովի ապրանք։ Ես էսպես եմ համարում։ Տղամարդը պետք է կարողանա իր կնոջը պահել գոնե այնպես, ինչպես պահել է իրեն ծնողը, իր հայրը եւ մայրը։ Դե իմ արդեն ինքներդ որոշեք։ Մտածեք, եթե դուք գնում եք եւ ուզում եք օլիգարխի աղջիկ, ուրեմն հասկացեք, որ ձեզ կլինի շատ դժվար։ Եթե ոչ, ուրեմն հեշտ կլինի։ Հա, այդպես։ Քեզ ինձ թվում է շատ լավ է պահը, դրա համար ամեն ինչ իսկապես շատ լավ է։ Ամեն ինչ պիտի ասենք հիմա, էլի։ Հա։ Ջութակը Ստրադիվարի է, հասկանում եք։ Իմ ջեր շատ լավ ջութակ ունեմ ես, ասեմ քեզ, շատ լավ։ Լավ, իսկ եթե տղամարդը չի կարում, բայց շատ է սիրում։ Դե կոգնեմ ես։ Կոգնես դու իրան։ Ինձ թվում է, որ բոլորը հասկանան, որ խոսքը ոչ միայն քո մասին, այլ ես հիմա աշխատում բոլոր։ Իհարկե, ինձ թվում է պիտի եւ կարած քո պրիզմայով, մեր խոսակցության պրիզմայով շատ գեղեցիկ է ինձ թվում։ Ստացվե՞ց։ Մեքսիկացի գող կլինեն, այո, ես հեսա Ջենիֆեր, հեսա կարի։ Կարևոր մամաս գող լինի, մամաս։ Լավ, կարող կամաց արդեն ինձ թվում է։ Աստված ջան, հա։ Բասի ձեռով մի արա, որ չթռնի ձեթը վրա հատ հանկարծ մի օպե։ Բայց ո՞նց անենք դեմքը, դրանով կարող է Спаси, спаси, со ես քեզ կօգնեմ։ Հրաչուկ, ես գիտեմ, որ նաև դու շատ ու շատ բարեգործությամբ ես զբաղվում։ Ինչի համար ես դա դու անում, որովհետև հիմա ես այդ նույն հարցը քեզ կարող եմ տալ։ Կարող ես։ Ես էլ դու դրա մասին խոսել չի։ Գիտես ինչ, ինձ թվում է դա մի բան է, որի մասին չեն խոսում, դա անում են։ Ու ես միշտ կերտասում դրա մասին չխոսել ու հիմա էլ երևի պետք չի որ խոսենք։ Լավ, իսկ ընդհանրապես պետք է չէ որ մարդիկ դրանով զբաղվեն։ Դա ամեն մարդու դա պիտի որոշի, ամեն մարդ, ահա, ինչպես է ինքը։ Ինչքան հեռու։ Այդ տակը վառած չի։ Չէ, տակը հեսա դնում եմ։ Հա, տակը վառած։ Ամեն մարդ կապ չունի չափը, գիտես։ Միաթ լավ երկար։ Լավ երկար, երբ որ ես փոքր էի, այդ երկը շատ էի սիրում, լսում էի ու շատ էին երթեր տալի, когда ты счастлив сам, поделись ты счастьем с другим։ Դա շատ կարևոր է, ցտումա։ Եվ այդ հարցի պատասխանը երևի թե ամենակարճ տեսքով կլինի դա։ Արի ես մի հատն եմ դիր։ Այդ մի հատն դրեցի։ Ահա, տես, թթանգ ձևա։ Թթանգ ձևա։ Սոուսը ինչ է Իրանից ներկայացնելու։ Սոուսի մեջ ուրեմն մեզ մոտ կա թթվասեր։ Հիմա կավելացնեմ ես մի քիչ շաքարավազ, անգիր չգիտեմ, էլի, մի փոքր։ Լսել ես, որ իտալացիք ասում են, որ անպայման ինչ որ երաշտություններ քո պետք է պատրաստել, բան տես բաներ։ Հավատում եմ։ Մամաս միշտ մի հատ շատ լավ բան է ասում, որը ես միշտ կրկնում եմ, սեր է պետք ներդնել։
միշտ պատրաստել այն մարդկանց համար, ում սիրում ես, եւ սիրո, մեծ սիրո։ Ահա, այստեղ ուրեմն ավելացրեցինք շաքարավազ սև պղպեղ, ավելացնում եմ սամիթը։ Մեքսիկերեն սամիթ կոչում են լասամիթը։ Լասամիթը։ Ահա, հետո պիտի խնդրեմ, որ դու սա կտրես մեջտեղից։ Այսպես ձեռքով էլ կարծեմ, ավելացնում ենք մարածված թթուվարունգը։ Հյուպ դի ավելացնենք։ Անպայման։ Կարող ես մի քիչ մեջից դանակով ծակեցնել։ Չնայած կարծում եմ, որ հա։ Ուսում եմ, հանցավոր պետք է։ Ահա։ Վերջ։ Ահա, դա էլ սոուսն է փաստորեն։ Սա էլ սոուսն է, որով մատուցվում է։ Հրաչյույթ Մուզյանը ինչ-որ երջանկության ֆորմուլա ունի։ Ունի։ Բայց ուզում եմ, որ դու երկու ֆորմուլա ասես՝ մարդկային, այսինքն մարդու համար, անձի համար եւ հասարակության համար։ Հասարակության համար սրա մասին այսօր շատ խոսեցինք, բայց այո, ամեն մեկը թող ապրի իր համար եւ գիտակցի, որ իր ընտանիքը երջանիկ ընտանիքը, ոչ թե ընտանիքը, որովհետև այդ ընտանիքը կա, երջանիկ ընտանիքը պիտի լինի լավագույն օրինակը իր պետության զարգացման համար, չէ՞, որ ասում ենք, որ ընտանիքն է փոքրիկ պետությունը իր տեսակի մեջ։ Այո։ Եվ մարդու համար իմ ֆորմուլան հետևյալն է. Ապրիր այսօր, այնպես կարծես վաղը չի լինելու, մի սպասեք վաղվան։ Ապրեք այսօր։ Վաղը ինչ իմանաս։ Ինչ իմանաս, ինչ կլինի։ Ինչ կլինի։ Հիմա ցավոք սրտի դրան ենք գալիս, հատկապես վերջին շրջանի իրադարձություններից ելնելով։ Կարծում ես, որ եփեց։ Չեմ, ես թվում եմ մի անգամ է պետք է շուրտամ։ Շուրտը ռելի պիտի փակես իր վրայից։ Չէ, շուրտը գրում եք փագին։ Իսկ բացի պատերազմից գլոբալ վախը ինչ ունես։ Անձնական։ Անձնական չէ, անձնական հասկացա, որ դու ոչ մի խնդիր չունես։ Գլոբալ վախեր։ Չէ, աշխատանք կորցնել, չգիտեմ, գրեչկան թանգանա, Սարյան 20-ին գնաստես, Սարյան փողոցը չկա։ Կամ բոլոր սեղանները զբաղված են։ Այո, կամ բոլոր ձկները արդեն վաճառված են, դու եկել ես Պեպո Fish House եւ ձուկը վերցրել։ Ես էսպես եմ նաեւ մտածում, ինչ լինում է, պիտի լինի։ Ստացվել ոնց որ թե։ Ինչ թվում է շատ։ Այս մեկը դիր, ըհը։ Շատ համով է ստացվել, որտեղ հոտը արտակարգ է, ափսոս որ թիվին չի կարող փոխանցել։ Ես սիրով եմ արել շատ։ Ահա, գինին։ Կարևորը մոռաց, հար։ Խնդողնի, կարմիր չոր գինի։ Առհասարակ ասում են, որ այս հացի մեջ պետք է ավելացնել կանաչին եւ այդպես մատուցել, բայց ես դա չարեցի, որպեսզի չայրվի, կանաչին կարող էր այրվել եւ այդքան էլ համեղ չլինել։ Այսպես գլխիկներ սարքեցիր դու։ Միջալուց ասեմ, որ սա Ստեփանավանի կոնյակի գործարանի գինի է։ Ուհ։ Սա բացենք եւ մեքսիկական կոտլետները ուտենք մեծ հաճույքով։ Ոյ։ Ես մեր գինի բացել եմ։ Ասում են թղթով չեն մաքրում, բայց ես սեղանի շորին առհասարակ չեմ կպնում, այնպես որ մաքրում։ Ստեփան, ասեմ, որ կարմին գինի է, չոր, Բերդաշեն, Ստեփանակերտի կոնյակի գործարան։ Ընտրում եմ փորձի եւ թուրքո գնահատականը։ Արժի։ Արժի։ Բարով տեսանք։ Լավ, տեսնենք ինչ է ստացվել։ Ահա։
մեքսիկական ձկով կոտլետ Cosmo։ Վերջույթ մազյանից, սոուսներ։ Արժեր։ Շատ համուա։ Արժեր։ Տանը պիտի փորձեմ ուրեմն։ Անպայման կսարքես, կանչես բոլոր տանը չմնացածներին և իրար հետ կվայելեք։ Հեսնը։ Այո։ Միատ ֆիշկա ունենք ծրագրի մեջ, երբ որ դու պետք է հիմա պատկերացնես, որ բռնես կախարդական իշխան և ունես իրավունք երեն ցանկություն։ Այդ ցանկությունները հիմա ասում ես, բացես թողում տեզեր և նրանք իրականանում են։ Դավայ։ Ես ուզում եմ, որ առաջինը, ինչ շրջապատող մարդիկում ես շատ սիրում եմ, իմ ծնողների գլխավորությամբ լինեն շատ առողջ։ Ես ուզում եմ, որ ես ու իմ թիմը լինենք շատ հաջողակ և հաջողենք այն ամենում, ինչ որ կձեռնարկենք և անում ենք։ Սա երկուսն էր, դա մեկ։ Սա երեք չունեի։ Երեք, ահա։ Եվ ես ուզում եմ գտնել իմ ընտանեկան երջանկությունը։ Ահա, ցուցակը շուռ ենք տալի։ Սա գտնում է առաջին թեմա, որովհետև ես մտածում եմ, որ Հրաչուկի նման հրաշալի մարդիկ անպայման պետք է ունենան հրաշալի ընտանիք։ Շնորհակալ եմ, շատ ուրախ էի, շատ լավ անցավ, շատ հաճել էր, չի հասկացա ժամանակն էլ ինչպես թռավ։ Շատ շնորհակալություն, վերջում չմոռանաս կոկնոցդ հանես և գցես այնտեղ, և դու ազատ ես, ես կվայելեմ, շնորհակալություն, մաղթում ենք ես երջանկություն քո բոլոր գործերում։ Ահա, կարծես թե նորմալ հանեցի։ Եվ ծանոթացեք, լավ մարդկանցեք և սիրեք իրար, որովհետև սերը դա ամենակարևոր բանն է կյանքում, ինչ որ մեզ տվել է վերևից Աստվածը, այսքանում։